Բարի երեկո, եթերում Մոամբեն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Խորհրդարանական մեծամասնության կողմից վիճարկվող օրենքի հաստատումից հետո Ամերիկայի Միացյալ Նահանգները պատժամիջոցներ սահմանեց վրացական երազանքի ներկայացուցիչների, խորհրդարանի անդամների, իրավապահների և մասնավոր անձանց նկատմամբ։ Հարցը Թբիլիսիում քաղաքական գնահատականների հիմնական թեման է։ Վիզային սահմանափակումների սահմանումը չի փոխում մեր վերաբերմունքը հայրենիքի նկատմամբ, չի փոխում մեր որոշումը, երբ խոսքը վերաբերում է երկրի շահերին, այս երկրի ապագային և վաղվա օրվան, ասել է մայրաքաղաքի քաղաքապետ Կախա Կալաձեն։ Կալաձեի խոսքով Վրաստանը պատրաստ է վերսկսել ռազմավարական գործընկերային հարաբերություններ և ունենալ իրավական առողջ հարաբերություններ։ Պատժամիջոցների մասով ես մեկ անգամ արդեն հայտնել եմ իմ դիրքորոշումը և իսկապես չեմ փոխել իմ կարծիքը։ Այս մասին սոցիալցում գրառել է խորհրդարանական մեծամասնության անդամ Նինո Ծիլոսանին։ ԱՄՆ-ի քաղաքականությունը կախված կլինի այն բանից, թե Վրաստանը ինչպես կվարի իր քաղաքականությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները պատժամիջոցներ են սահմանել վրացական երազանքի ներկայացուցիչների, խորհրդարանի անդամների, իրավապահների և մասնավոր անձանց նկատմամբ։ Խոսքը վերաբերում է վիզային ռեժիմի սահմանափակումներին։ Մենք քայլեր ենք ձեռնարկում Վրաստանի տասնյակ քաղաքացիների համար վիզային սահմանափակումներ մտցնելու համար, ճեպազրույցում ասել է ԱՄՆ-ի պետքարտուղարության խոսնակը։ Ըստ Մեթի Միլլերի, սա առաջին փաթեթն է և չի ներկայացրել կոնկրետ անուն-ազգանուններ։ Միլլերի փոխանցմամբ լրացուցիչ քայլերը, որոնք պատրաստվում են, կապված չեն լինի միայն վիզային ռեժիմի սահմանափակումների հետ։ Նրա խոսքով հետ դարձի համար դեռ ժամանակ կա և ԱՄՆ-ի քաղաքականությունը կախված կլինի այն բանից, թե Վրաստանը ինչպես կվարի իր քաղաքականությունը։ Ողջունում եմ պետքարտուղարության քայլը վիզաների սահմանափակումներ մտցնելու վերաբերյալ։ Իմ երկուսակցական օրինագիծը այս սահմանափակումները կդարձնի մշտական։ Այս մասին սոցցանցում գրառել է ԱՄՆ-ի սենատոր Ջին Շահինը։ Ողջունում եմ պետքարտուղարության քայլը վիզային սահմանափակումներ մտցնելու վերաբերյալ, ովքեր պատասխանատու են Վրաստանում ժողովրդավարությանը խարխլելու և խաղաղ ցուցարարների վրա հարձակվելու համար։ Իմ երկուսակցական օրինագիծ այս սահմանափակումները մշտական կդարձնի, պարզ դարձնելով, որ այս որոշումը կարճամկետ լուծում չէ, գրել է Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ սենատոր Ջին Շահինը։ Թեա Ծուլուկյանին մեկնաբանել է ԱՄՆ-ի պետդեպորտամենտի կողմից վրացական երազանքի ներկայացուցիչների, խորհրդարանի անդամների, իրավապահների և մասնավոր անձանց նկատմամբ պատժամիջոցների կիրառումը։ Մշակույթի նախարարը կարծում է, որ պայքար է գնում, որի նպատակն է տարանջատել իշխանությունն ու ժողովրդին։ Խորհրդարանական մեծամասնության անդամները ԱՄՆ-ի կողմից պատժամիջոցներ սահմանելուց հետո խոսում են Արևմուտքի երկակի ստանդարտների մասին։ Որպես փաստարկ նրանք նշում են արտաքին միջամտության մասին Ֆրանսիայի Սենատի կողմից հաստատված օրենքը։ Այս փաստարկը չի կիսում ընդդիմությունը, որը պնդում է, որ կան կոնկրետ տարբերություններ Ֆրանսիայի կանոնակարգերի և Վրաստանում հաստատված վիճահարույց օրենքի միջև։ Ինչ կոնֆիգուրացիա է ներկայացնելու ընդդիմադիր հատվածը խորհրդարանական ընտրություններին։ Վրաստանի նախագահի վրացական խարդյան ստորագրողները նշում են, որ փաստաթուղթը միասնության երաշխիք է և ոչ թե միավորում։ Ընդդիմադիր կուսակցություններից ոմանք դիտարկում են միասնական ցուցակ ստեղծելու հնարավորությունը։ Իշխանության ընդդիմախոսները կարծում են, որ այժմ նեղ կուսակցության շահերի ժամանակը չէ և անհրաժեշտ է, որ ընդդիմությունը կատարի ժողովրդի պատվերը, որն իրենց գնահատմամբ ընդհանուր սպեկտորի միասնությունն է։ Ընդդիմության մի մասը կողմ է միասնությանը, իսկ մյուս մասը իրեն չի տեսնում ընդհանուր ցուցակում։ Ատլանդյան խորհուրդը ըստ կառավարման ռեժիմի Վրաստանը դասել է ազատ երկրների ամենաբարձր ցուցանիշում։ 2012 թվականից հետո Վրաստանն ազատության
երկար ժամկետ վարկանշային առաջ ընթացով զբաղեցնում է առաջին տեղը Եվրոպայում։ Ատլանդյան խորհուրդը պատրաստվում է 2024 թվականի ազատության և բարեկամության նոր ցուցանիշների ներկայացմանը և հայտարարում է հանրային քննարկում մինչև 2024 թվականի հունիսի 25-ը։ Ի պատասխան երկրի ներսում և դրսում բազմաթիվ վնասակար փորձերի Ատլանդյան խորհուրդը ըստ կառավարման ռեժիմի Վրաստանը դասել է ազատ երկրների ամենաբարձր ցուցանիշում։ Սա նաև պատասխան է Վրաստանի ժողովրդավարության և ազատության գնահատականներին։ Այս մասին իր սոցիալական էջում գրառել է ժողովրդի ուժ կուսակցության միջազգային կապերի քարտուղար Էկա Սեփաշվիլին։ Թբիլիսի քաղաքային դատարանում ընթանում է ահաբեկչական գործողության օժանդակելու մեղադրանքով ձերբակալված երկու քաղաքացու գործովարույթը։ Խոսքը Վրաստանի երկու քաղաքացիների մասին է, ովքեր 3 Բաթումիում ձերբակալվել են հակաահաբեկչական հատուկ գործողության շրջանակներում։ Հետաքնությունը նրանց կասկածում է Ապորինի հրազեն, զինամթերք և պայթուցիկ սարքեր ձեռք բերելու և պահելու մեջ։ Ձերբակալվածների տներում խուզարկության ժամանակ հետաքնության տվյալներով հանվել է իսլամական պետության ահաբեկչական կազմակերպության խորհրդանիշերով դրոշներ։ Եվ թողարկման ավարտին Թբիլիսիում բացվել է Wine Expo Georgia 2024 գինու և ալկոհոլային խմիչքների 16-րդ միջազգային ցուցահանդեսը։ Այն անցկացվում է գինու ազգային գործակալության աջակցությամբ և Expo Georgia ցուցահանդեսային կենտրոնի կազմակերպմամբ։ Այս պահի համար այսքաններ կվերադառնանք գլխավորի ժամանակ առայժմ։